Ակաղաղն է ծուղրուղ ու կանչում, ադրբեջանցիներն են ակլորացել։ Արդեն երկրորդ օրն է, ինչ արկածախնդիր թշնամին իր տեղը չի գտնում։ Ցայտնոտի մեջ է ընկել, ինչ որ քայլերը ձեռնարկում, անհաջողության մատնվում, հետո նորից փորձում ու այդպես շարունակ։ Իսկ թե մինչև երբ, ոչ ոք չգիտի։ Երևի այնքան, մինչև հասկանա, որ ջանքերն ապարդյուն են։ Մարդիկ իրենց տունը չեն թողնելու, վստահեցնում են սոտքի բնակիչները, այդ թվում տիկին Քրիստինեն։ Արթուն են, զգոն են, քնած են, բայց էլի արթուն։ Ամեն պահի կարող են կրակոցներ հնչել։ Սովորել են չվախենալ, բայց թշնամու վերջին քայլերը անհանգստացնող են։ Տիկին Քրիստինեն գիշերվա ժամը 3-ին արթնացել է կրակոցի ձայնից։ Բարձր ձայները միշտ են կրակում, բայց ես քանի օրը շատ ենք լսում։ Նենցա որ մեր տան պատուհանները հաշվառն են, որ մանա, չեն լսելու ցեղը, հիմա լսվում է։ Ենվա ձայնամեկուսը, տերնում եք ձայնամեկուսը չա, հիմա լսվում է, այնքան ուժեղ են կրակում, լսվում է, ձայները էլ լսվում է։ Մանան շատ ժամանակ իրիկում է 5-ի կողմերը, այդ անասուններին բերու ժամերին կրակոցները։ Թշնամին կրակում է, երբ եղանակային պայմաններն անբարենպաստ են։ Քամի, ամպրոպ, մարախուղ։ Այնուամենայնիվ տեղացիները խուճապի չեն մատնվում։ Տիկին Քրիստինեն անգամ արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում չի վախեցել։ Մնաց իր տանը։ Աչքը որդու ճամփին էր, բայց տղան չվերադարձավ։ Ասում է, որքան էլ կրակեն, չի պատրաստվում տղայի գերեզմանը թողնել ու հեռանալ։ 3 ամիս է մնում, որ վերջացնի։ Ես եմ ծրագրով էլ գնացել։ Այս տարածքից մի քանի կիլոմետր է բաժանում սահմանը։ Թշնամին դեռ լուր է, բայց մեկ էլ տեսար նորից սկսեց։ Փոքրիկ սահմանապահներն են, իրենց զբաղմունք են գտել։ Ասում են, իրենց խաղում գնդակն ադրբեջանցի է, որ կողմ կուզեն, կգլորեն։ Անգամ կրակոցների ժամանակ են խաղում, որ չնկատեն և չլսեն դրանց ձայները։ Ընկերների հետ եմ միշտ ելնում, կրակոցների ժամանակ շուտ տուն եմ գալու, որ մամաս չվախենա, բայց դե վախենալու կարիք շատ չկա։ 9-ամյա Էրիկը տիկին Քրիստինեի փոքր որդին է, չնայած տարիքին մոր աջ ձեռքն է։ Նրա հետ հավասար ցանկ է անում, ստացած բերքով ուրախանում։ Իրենք միասին են տունը շենացնում։ Ճիշտ է, սա այն մանկությունը չէ, որի մասին Էրիկը երազել է, բայց ասում է, ավելի վատել է լինում։ Հարմարվել ենք էլի, որտեւ հիմի մույսերը խեքնել են, սրանից ավելի բարդ կերպով ապրում, բայց դե մեր մոտ մի քիչ խաղ աղա, բայց իրանց մոտ չէ։ Մեծանալու է, զինվոր դառնա, հետո ինչպես ինքն է ասում, կամուսնանա, երեխա կունենա, նրանց կպահի, բայց մինչև այդ փոքր, բայց հասուն մարդուկը աչքերը 4 արած իր տունն է հսկելու, որ ոչ մի ադրբեջանցի չհամարցակվի ներս մտնել։ Աննա Ղազարյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։